Ոչ, սա հայտնի գահերի խաղը սերիալի նոր եթերաշրջանը չէ։ Դոնալդ Թրամփը, օգտագործելով ռեյթինգային բեսթսելլերի մոտիվները, հիշեցրել է, որ Իրանի դեմ նոր պատժամիջոցներին քիչ է մնացել։ Սանկցիաները կգան նոյեմբերի 5-ին, ողջ խստությամբ։ HBO հեռուստալիքը, որը նկարահանում է սերիալը, արագ արձագանքել է Թրամփի թվիթին, հայտարարելով, որ իրենք նախորդ չեն իմացել ԱՄՆ ղեկավարի գրառման մասին և չէին ցանկանա, որ իրենց ապրանքանիշերը օգտագործվեին քաղաքական նպատակների համար։ Թրամփը հեռուստալիքի զգուշացմանը կարծես թե այնքան էլ լուրջ չի վերաբերել։ Սկանդալային գրառումը շարունակում է կախված մնալ իր թվիթերյան պատին։ Փոխարենը իր համոզմամբ իրանական իշխանություններին կառուցողական երկխոսության կոչ է արել, այս անգամ ոչ թվիթերով։ Մենք իրանական ռեժիմին կոչ ենք անում հրաժարվել միջուկային զենք ստեղծելու նպատակից, փոխել ապակառուցողական քաղաքականությունը, հարգել սեփական ժողովրդի իրավունքները և բարեխղճորեն վերադառնալ բանակցությունների սեղանին։ ԱՄՆ ղեկավարը իրանցիներին հավաստիացրել է, որ Վաշինգտոնը նույնիսկ այս պահին պատրաստ է նոր, ավելի համապարփակ համաձայնագիր կնքել Թեհրանի հետ, որը սակայն վերջնականապես կփակի Իրանի կողմից միջուկային զենք ունենալու մտադրությունները։ Թրամփի թվիտներին Թեհրանից իր թվիթով պատասխանել է երկրի գերագույն առաջնորդը։ Ալի Խամենեին գրել է, որ ամերիկյան պատժամիջոցներն իրականում օգնել են Իրանին։ Երկրի արդյունաբերությունը երկրորդ շնչառություն է ստացել։ Վաշինգտոնում ամեն դեպքում ավելի կտրուկ գործողությունների են նախապատրաստվում, եթե իրենց մեկնած ձեռքը Թեհրանը օդում թողնի։ Իրանին տնտեսապես ճզմելու առաքելությունը ստանձնել է ԱՄՆ պետքարտուղարը։ Մայք Պոմպեոն հայտարարել է, որ Իրանի դեմ Միացյալ Նահանգների նավթային պատժամիջոցները չեն տարածվի ընդամենը 8 երկրի վրա, ժամանակավորապես։ Թե որոնք են այդ 8 երկրները, որոնց Միացյալ Նահանգները թույլ կտա նավթ գնել Իրանից, պետքարտուղար Պոմպեոն խոստացել է բացահայտել առաջիկա օրերին։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։